Մերզի հայտարարության մեջ առանձնակի ինչ-որ բաներ մանգալ, ես չեմ կարծում իմաստ ունենա, որտեվ ըստ էության այն ինչ շատերը կարողանում են հասկանալ, ասենք իրենց դեսպան աշխատելու առաջին տարվա ընթացքում, երկրորդ տարվա ընթացքում, երրորդ տարվա ընթացքում, մերզը դա հասկացավ ընդամենը իր գործունեության ավարտին համարյա, որ հայ ժողովրդի համար անընդունելի է որևէ զիջում տարածքային։ Շատ կարևոր է, որ ինքը դա հասկացա, ուղղակի շատ լավ կլինի, որ ինքը իր հաջորդին, որը գալու է Հայաստան, եւ որոշակի առումով առնչվելու է նաեւ այդ խնդիրներին, ի սկզբանե ասի, որ հայ ժողովուրդը որպես այդպիսին զիջում տարածքային չի ընդունում։ Չի ընդունում ոչ թե նրա համար, որ այդ տարածքները օկուպացված են, ինչպես պարոն Միրզա իրեն թույլ տվեց հայտարարել, այլ դրանք Արցախի հանրապետության տարածքներ են, մաս է։ Չմոռանանք, որ այդ տարածքները ըստ էության եղել են Դաշտային Ղարաբաղի մի մասը, որոնք ժամանակին ընդհակառակ օկուպացվել են հենց Ադրբեջանի կողմից։ Գնացող դեսպանը արել է հայտարարություն, որը շատ երկիմաստ է։ Մի կողմից ինքը ֆիքսում է, որ այնպես հնարավոր է լուծում միայն այդ պարագայում, մյուս կողմից էլ ասում է, որ հայ ժողովուրդը դրան պատրաստ չի։ Շատ վատ է, որ ինքը ուշ էր հասկացել, բայց հիմա դա իր ցանկությունն է, ինքը լուծումը տենց է տեսնում, ենք լուծումը այդ կերպ ենք տեսնում։ Ադրբեջանը միանգամայն այդ կերպ է տեսնում։ Հետո այնտեղ շատ կարևոր, որ ինքը երբ որ խոսում է տարածքների մասին, վերջնական լուծման տարբերակը չի ասում։ Այդ դեպքում, եթե տարածքները, օրինակի համար ինքը իր համար ասում է, որ այդ տարածքները պետք է վերադարձնեն, բայց մյուս տարածքների կարգավիճակը ինչ պետք է լինի։ Պարոն Զաբուլյան, այսինքն դուք նորմալ եք վերաբերվում Վարչապետ Փաշինյանի արձանագրի, որ նա նշեց, թե հերացում դեսպանը, ասաց հերացում դեսպանի խոսքը։ Հա, բայց կարծում եմ միանգամայն նորմալ է, շատ հստակ պատասխան է։ Գնացող, հա, բանի վերջին մեսիջը